Բարև ձեզ, ներողություն եմ խնդրում, կասեք, հարգանքի տուրք մատուցելը այս կազմով ձեզ համար ինչ նշանակություն ունի եւ ընդհանրապես հայ ժողովրդի համար ինչ նշանակություն ունի։ Մենք մուսալեռցիներս Արևմտյան Հայաստանի մի մասնիկն ենք։ Դրա համար էլ մենք պարտավոր ենք մեր նախնիների, նահատակների հիշատակը վառ պահելու եւ այսօրվա Հայաստանի ուժեղացման եւ ավելի դեպի հավիտենական գնալու ճանապարհի մի մասն է սա։ Եթե մեր անցյալը մոռանանք, ուրեմն Իսկ դուք այդ առումով մտահոգություններ չունեք, պայմանավորված նաև բարձր իշխանության, մասնավորապես նաև Փաշինյանի հայտարարություններով ցեղասպանության հետ կապված եւ բացի դրանից ճանաչումը այլևս առաջնահերթ չի օրակարգում, չկա էլ։ Եկեք այսօր քաղաքականությունից չխոսենք, սա միասնականության, ցավի, հիշողության եւ ուժի օր է իմ կարծիքով։ Բայց եթե ուրացանք, կկարողանանք Ուրանալ, ես իմ առաջվա նախադասությունում ասեցի, մենք իրավունք չունենք մոռանալու ոչինչ։ Եվ գենետիկ հիշողություն, որ դա բնության օրենքին հակառակ հակասում է, չի կարող այդպես լինել։ Կա գենետիկ հիշողություն, դա սերնդը շարունակվելու է, որովհետև մոռանալ անհնարին է, որովհետև մենք ինքներս մուսալեռցիներս իրավունք չունենք ոչինչ մոռանալու։ Մենք այդ մեր պապերը դա մեզ չեն պատվիրել։ Շնորհակալություն։